Ասա ես խոսքերը Տեր Հիսուս, ես հավատում եմ, որ դու ես ճշմարիտ Աստվածը, եւ խնդրում եմ, որպեսզի ներես իմ մեղքերը, ես հավատում եմ, որ դու մեղավոր մարդու համար ես խաչը բարձրացել, որը ես եմ Տեր, խնդրում եմ, ներիր իմ մեղքերը, հրավիրում եմ քեզ իմ կյանքում որպես Տեր ու Փրկիչ, եղիր իմ Տերը, իմ Աստվածը եւ իմ Փրկիչը, եւ օգնիր ինձ ապրեմ հավատքի կյանք. Գրիր իմ անունը, խնդրում եմ, քո կյանքի գրքի մեջ Տեր, օգնիր ինձ պահել քո խոսք Աստված, բարի Աստված, ես ուզում եմ ապրել հավիտյան, ես ուզում եմ Տեր տեսնել իմ հարազատին երկնքի արքայության մեջ, օգնիր ինձ ապրեմ քո խոսքի անունով, ընդունիր ինձ որպես քո զավակը, արի իմ սրտի մեջ, եղիր իմ Տերս, Հիսուսի անունով խնդրեցի, ամեն։